Այսօր այն վիճակում ենք մենք, որ մենք տարածք ենք կորցնելու, որտեղ այսօր տեսեք ՀՀՇ-ն ինչ ոգևորված է։ Իրանք չի հետաքրքրում դատավարությունը, իրանք ուզում են փակեն Քոչարյանին, իրանք ուզում են փակեն Սեյան Օհանյանին, փակեն Խաչատուրովին, բոլորին։ Դրա համար մենք այսօր պիտի չնայենք։Նիկոլը ասֆալտին էր փռում, ես այսենց ոտքով կճխել եմ Նիկոլին էլ, Լևոնի զոմբիներին էլ։ Մենք իրավունք չունենք, այսօր ոստիկաններին տեսեք ինչ են անում։ Ոստիկաններին դարձնում են քաղության օխար։ Ոստիկաններին դարձնում են քաղության օխար։ Արա իքան արդեն կաս այդտեղ։ Քեզ մեռնելուց է բանը, օպերայից է դենից։ Դու ես ինձ անել։ Դու պատկաս չի, դու Նիկոլի որը չի քաշում։ Ապիզնիկ, դու ապիզնիկ ես, դու ի՞նչ մարդ ես, ապիզնիկ ես։ Դու ապիզնիկ ես, Shoot!